ես կապված եմ այդ բանակի հետ, ես միշտ այդ բանակը իմն եմ համարել, բայց որ այդ բանակին ստորացնում են, որ այդ բանակի իր հիմար լեզվով ասած ատամները ջարդում են, չամաչեմ ես, չամաչեմ նրա, որ ադրբեջանցի մտնում է մեր սահման, զինվոր է գերեվարում, իսկ այդ հրամանատարը որևէ բան անելու իրավունք չունի, իր վերադասը ոչինչ չի անում, այդ սատանան ոչինչ չի անում այդ կապիտուլանտը, բայց ես չեմ հասկանում այդ հրամանատարի հոգեվիճակը, իհարկե հասկանում եմ, բայց որ նրանց ձեռները կապած է, ինչ անենք, բա որ չամաչենք, չի կարա այդպես շարունակվի, հրաբանց 30 տարի ադրբեջանցին ռիս չեր անում է մի բան անել, իսկ գալիս մեր տարածքից մարդ է Երևանում տանում, եւ պատասխանը ինչ ենք ստանում, ինչ ենք անում, որ ետ բերենք, ոչ մի բան չենք անում, իսկ երբ որ իշխանավորը առանց ամաչելու, առանց սատկելու ասում է սև լճի 30%-ը գրավել է, ինչա դրա համար պետք է կռիվ անենք, պետք է կրակենք, մեր բանակին տարան պարտության, տարան ջարջախեցի մեր բանակին, մեր բանակը չի պարտվել, ակնհայտորեն, թող իրենց մարդավարի պահեին, դաշնակցի նման պահեին, Ռուսաստանի դաշնությունը շարունակեր իրենց ռազմատեխնիկական օժանդակություն ցուցաբերել, ասինքն առանց 10 կոպեկի, առանց մի դրամի հսկայական քանակով սպառազինություն տային, ոնց որ մեզ էին տալիս, հետո դուք շատ լավ գիտեք, որ բանակի մարտունակությունը միայն սպառազինությունից չի կախված, այդ սպառազինությունին, սպառազինությանը տիրապետողել է պետք, մարտունակել զինվոր է պետք, այդ դրանով պետք է զբաղվել,